Ձեր պաշտոնը պահպանվելու է, ինչ տեղաբաշխումներ են լինելու։ Հա, վարչությունն է որոշելու։ Ընդդիմությունը որոշել է, որ Ուժեղ Հայաստանն է, որ ձեր հենց հանձնաժողովի նախագահի պաշտոնն է վերցնելու։ Ինչպե՞ս եք վերաբերվում դրան, ինչ եք կարծում, կհաջողվի նրանց այդ պաշտոնը վերցնել։ Գուցե եւ։ Եվ դրան ինչպե՞ս եք վերաբերվում։ Նորմալ։ Ինչպե՞ս եք վերաբերվում, որ ձեր կուսակցականները միմյանց ծեծում են, Հայկ Կոնջորյանի եղբայրն է լինում, նրան ծեծի են ենթարկում, բայց նաև մյուսները, նաև ՔՊԱ-ականներ են, ինչ որ գումարի հետ կապված խնդիրներ են ունենում, նաև Կոնջորյան եղբայրը հայհոյանքներ է հնչեցնում այդ մարդկանց տան բակում, այնուհետև ծեծի է ենթարկում։ Ինչպե՞ս եք դուք վերաբերվում այս ամեն ինչին։ Այդ միջադեպի մասին մամուլից գիտեմ, ամբողջական պատկերացում չունեմ, մեկնաբանելու կարիք չեմ տեսնում։ Տեսանյութերը չեք տեսել, պարոն։ Տեսել եմ, տեսանյութը ամեն ինչ չի ասում։ Հնարավոր է այսօրվա նիստում քննության առարկա դառնա նաև Կոնջորյանի հնարավոր, այսպես Այսօր վարչության նիստ է, այս օրակարգին ամբողջությամբ տեղյակ չեմ։ Բայց չեք բացառում, այնուհանդերձ կարծում եք էթիկա Վարչությունն է որոշում։